Շնորհակալություն։ Ուզում եմ երեխաները 0-7 տարեկան, դպրոցականները, ծնողազուրկ դպրոցականները, թոշակառուները, ուսանողները, ծնողազուրկ ուսանողները, հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիները, պետական խնամքի ներքո մանկատներ ծերանոցների մեր քաղաքացիները, նպաստառուները, հերոսները, բազմազավակ ծնողները, ֆիքսեն մի բան, որ մենք մեկ անգամ եւս օգտագործվում է իրենց քվեն եւ մարդիկ օգտագործում են իրենց քվեն իրենց անձնական դիվիդենդների համար եւ չեն ուզում որպեսի դուք ունենաք արտոնություն։ Այս պահին քննարկվում է, այս պահին քվյարկվելու է վարկյաններ հետո մի նախագիծ, որտեղ այս բոլոր նշածս մարդիկ ունենալու են արտոնությունների փաթեթ տրանսպորտից օգտվելու։ Հետևաբար դուք կտեսնեք, թե որ խմբակցություններն են քվյարկելու այս նախագծի օգտին եւ կանեք ձեր հետեւությունները։ Ես վստահ եմ, ես որ քաղաքական պատասխանը դուք կստանաք երևանցիների ապագայում։ Իսկ առհասարակ այն խմբակցությունները, որոնք դեմ են քվյարկելու, իրանցից մեկի ղեկավարը քաղաքական օրինակ իր կյանքում մի բան է ձեզ ուղված կոչ արել, այսինքն ձեզ ուղել մի ճիշտ արտահայտություն, թե ինքը ոնց է ձեզնից զզվում, սիրելի երևանցիներ։ Իսկ մյուս խմբակցության Ռոբա Քոչարյանը, հանրապետականը, անհասկանալի հավաքածուն, դաշնակցականը, խառը, իրանք իրենց քաղաքական ղեկավարության տարիներին, երբ եղել է հոկտեմբերի 27 մարտի 1, իրենց կառավարման մեթոդը ձեզ ցույց են տվել քաղաքական հետևաբար դուք շատ լավ գիտեք այս դահլիճում ով է, մենք ինչ ենք քվյարկելու ու նրանք ինչ են քվյարկելու։ Դուք դասական խափեփաներ եք, անուղելի շարլատաններ։ Շնորհակալություն։ Լռություն, լռություն, լռություն։ Լավ, Ժորժա, նախ հարգելի գործընկերներ։ Հարգելի գործընկերներ։ Լավ, մեդ նախ Ժորժան, մեդ այդ քրքերը մի բորբոքեք, էլի։ Գևորգ, հանգիստ, մի վարկյան։ Մեդ Ժորժան, հանգիստ։ Լավ, Ժորժան, մեդ։ Լավ, մեդ հլը մի ոգևորվեք, էլի, հանգստացեք բոլորդ։ Մեդ հանգստացեք։ Մեդ բոլորդ հանգստացեք։ Մեդ Ժորժան, հանգստացեք։ Պարոն Սուքյասյան։ Պարոն Սուքյասյան։ Պարոն Սուքյասյան։ Մեդ բոլորը հանգստացեք, մեդ Ժորժան։ Մեդ դադարեցրեք գորալը, իրար վիրավորելը, դադարեցրեք։ Ժորժան, դադարեցրեք։ Տեսեք, Ժորժ, դուք մի բան խնդրեմ, մեդ լսեք։ Երևանը հիմա նայում է այս նիստը։ Երևանցիները հիմա նայում են այդ նիստը, սա բոլոր կողմերին է վերաբերվում։ Ժորժան, մի ոպե, նկատողություն անում եմ։ Հիմա ձեզ էլ պտի բոլորիտ էլ նկատողություն անեմ, որովհետև դուք էլ կորեկտ չեք պահում։ Տիկին Խաչատրյան, պարոն Սուքյասյան, դուք ստանում եք նկատողություն, հանգիստ մի հատ, Ժորժ, հասկացանք, լսեցինք, սո, այս պարը դուս եկավ, հասկացանք, նստեք։ Ժորժ, ավարտեցինք, տիկի Խաչատրյան, ավարտեցինք։ Տիկի Խաչատրյան, ավարտեցին։ Պարոն Կուբացյան, մյա դուք էլ էլի, խնդրում եմ, մյա պարոն Կուբացյան, նստեք։ Ժորժան, նորից հիշեցնում եմ, հարգելի գործընկերներ, ավականու, հարգելի անդամներ, խնդրում եմ, հորդորում եմ, կոչ եմ անում, մի անցեք այդ լեքսիկոնին, մի վիրավորեք իրար,
Երևան քաղաքը մեզանայում եւ իրապես հարգելի գործընկերներ շատ տգեղա դա դիտվում, խոսում է մեր բոլորի մասին վատ, մեր բոլորի, սկսած ինձանից։ Ես խնդրում եմ զերծ մնալ նմանատիպ խոսույթից, պիտակավորումներից, իր նկատմամբ լինել հարգալից։ Խոսքը կարող է լինել քաղաքական, սուր քաղաքական, բայց կոռեկտ։ Լոր ջան, հիմա չենք շարունակում։ Չէ, չենք շարունակում։ Ինչը։ Չէ, ով է շպրտել։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, հարգելի գործընկերներ, իրար վրա գրիչ մի շպրտեք, իրար մի վիրավորեք։ Պարոն Գրիգորյան,